Այս իրանք 6-րդ դասարան են, նախակին ժամանակ, պես սենց իչացնում, նա են մեկ իչա մնում են երեքով, Սերգեն, Ռազը, Հարութը, դեկտեմբերին պիտի տանեին, նենց էր, որ իրա դասարանցիները հունվարի 17-ին պիտի գնային, ինքը գնաց օրը փոխեց, որ իրա ընկերների հետ լինի, որից մեկը հենց Ռազն էր, որն էլ խոսքով Ռազն էլ չկա, ինքն էլ ասում էր, որ ես իմ ընկերների հետ գնամ, գոնե մեկն ու մեկի հետ կծառայեմ, բայց Սերգեին ինքը պատերազմից մի ամիս առաջ տեսել էր, Սերգեն է Ջաբրայիլում էր ծառայում, Հարութս գոսպիտալ էր պարկած, հանդիպել էին այնտեղ Ջաբրայիլում էր գոսպիտալ եղել, բայց չգիտեմ, իրա սիրտը երևի զգում էր, կատակով թե ինչ, Լիային ասել էր, գիտես Լիա, ես բանակ որ գնամ չեմ գալու, հենց պատերազմի ժամանակ պոստերում ա եղել, սեպտեմբերի 25-ին իրանք բարձրացան պոստեր, 27-ին սկսվեց պատերազմը, մի քանի օր չկար զանգ, 3 օր, հետո զանգեց, համայր ամեն օր զանգել ա, նես չի եղել, որ չզանգեր, ամեն օր զանգել ա, հետո վերջի են օրերը արդեն երևի ինչ-որ ընդ է թեժ պահեր ա եղել, օրը մեջ էր զանգում, բայց ասում էր մամի անհանգստացի, ուղղակի կապ չկա, հոկտեմբերի 27-ը երևի իրանք եղել են Հադրութում, հետո ընդեղից տարել են Մարտունի 2, երբ որ հանձնվել ա երևի Հադրութը թե ինչ, զանգեց, բայց չէր ասում, մամ ասեց, Հադրութը էլ, այսինքն ասեց, անունն էլ չէր տալի, ասում էր, ընդեղ որտեղ որ մենք էինք, էլ չկա այդտեղը, բայց ասեց չեմ կարա ասեմ որտեղ ենք, ամսի 27-ն էր թե 28-ը հոկտեմբերի, իրանք հնարավորություն էին ունեցել լողանալու, մաքրվելու, ուրախացասի բա ինչ լավ ա, ուրեմն երեխես ապահով տեղում ա գտնվում, որ այդքան բան կարողացել են, հաստատ պատերազմի դաշտում չէին կարա, ինքը ամսի 28-ին իմացել էր Սերգեյի զոհվելու լուրը, Հովանեսը, որ իրա հետ Հադրութում էր ծառայում, կապի վրա էր, պատերազմի ընթացքում չէին հանդիպել իրար, հետո այդ վերջի օրը, երբ որ Հադրութ արդեն իրանք թողել էին, այդ ժամանակ հանդիպել էին ու Հովիկը պատմել էր Սերգեյի համար, ինքը շատ ծանր տարավ, անգամ լացում էր, Ռազի մասին էլ գիտեր, բայց հաստատ չէր էլի Ռազի լուրը զոհվելու, ասեց մամ, գյուղում ինչ կա, ասի թե տղես լրիվ նորմալ ա, մտածում էր, որ կաղա զուգահեռ կամ իր դասարանցիներից ինչ-որ մեկին դեպք պատահած չլինի, ասեցի ամեն ինչ նորմալ ա, տղես դու քեզ լավ նայի, ասեց մամ բա Ռազից ինչ կա, ասի լավ ա տղես նորմալ ա, ամեն ինչ նորմալ ա, ասեց մամ ջան է, վերջի խոսալն ա եղել իմ հետ, ասեց մամ ջան, ես գիտեմ Ռազին որտեղ են մանկալի, այդ ժամանակ էլ անգամ մտածում էր իր անգերների մասին, հետո վերջի օրը որ զանգել ա քրոջը, քրոջ հետ ա խոսացել, այդ օրը բոլորի հետ խոսացել ա բացի ինձանից, ես մտածում եմ ինքը գիտեր երևի ինչ ա լինելու, չի կարողացել ուղղակի իմ հետ խոսալ, իրանց տարել են ճարտար 29-ին թե ինչ չգիտեմ օրը երբ, բայց այդ օրերին ա եղել էլի 28-ից մինչև 30-ը այդ օրերին ճարտարում ա եղել դեպքը, իրանք 3-4 հոգով են եղել, չգիտեմ, մեկը ասում ա ինչ որ ալիքն ա խփել, ուղարկում են Գորիս, շտապօգնության մեքենան Գորիս ա բերում Հարութին, հետո ճիշտն ասած զանգել են Գորիս, ասել են տենց մարդ չկա, միասա Գորիսից բերել են Երևան, ընկերներն են 3 օր ման են եկել, 3 օր հետո նոր գտել են իրա թևի վրա նշան կարիքը խաչեր արել, ու այս մասը անգլերենով գրված էր մեկ սեր, իհարկե ինձ ասում էին, բայց ես չէի հասկանում ինչ են ասում, մենակ ասում էին, պես աղջկաս ամուսինն էր, ասում էր Հարութին խփել են,
մի անգամ իշ չէր ասում եմ ոնց եթե խփել են, բա ուրա որտեղն ա վիրավոր, որտեղ ա ինքը։ Ասում էր չես հասկանում, խփել են Հարութին։ Ու իրան մի օր հարցրեցի, մի շաբաթ էր պատերազմի այդ ընթացքը, ասի Հարութ ջան, ամեն ինչ նորմալ ա, ձեր մոտ քո ընկերները բոլորը լավ են, բա, ասեց հա մամ ջան, ամեն ինչ նորմալ ա, բայց հնարավոր չէր էլի, որ ինքը տեսած չլիներ նման բաներ։ Ասեց մամ ջան, ամեն ինչ նորմալ ա, բայց քեզ այնքան բան ունեմ պատմելու։